Արցախի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանի 2018 թվականի փետրվարի 9-ի դատավճռով 2 տարի ազատազրկման դատապարտված Էլնուր Էլմանոգլի Հուսեին Զադեն Արցախում պատիժը կրելուց հետո 2019 թվականի փետրվարի 2-ին ազատ է արձակվել։ Արցախի հանրապետության դատախազությունը մանրամասնում է, որ նա մեղադրվում է այն բանում, որ հանդիսանալով Ադրբեջանի հանրապետության զինված ուժերի 157-րդ մոտորաձգային բրիգադի հետախուզական վաշտի զինծառայող 2017 թվականի փետրվարի 1-ին ժամը 15-ի սահմաններում առանց պատշաճ թույլտվության Մարտակերտի շրջանի Թալի շամայքի ուղությամբ ապօրինի հատել էր Արցախի հանրապետության զինված ուժերի կողմից պահպանվող պետական սահմանը։ Մտել մարտական դիրքի խրամուղի, որից հետո ձերբակալվել էր պետական սահմանի հսկողությունն իրականացնող ստորաբաժանման ծառայողների կողմից։ Որևէ մարդասպանության մեջ, որևէ այլ հանցանքի մեջ նրա մեղքը որևէ կերպով չի բացահայտվել։ Պաստորեն կարելի է ասել, որ այդ մարդը իր պատիժը կրելուց հետո ինչպես պրակտիկան է պահանջում, ինչպես նորմերն են և օրենքներն են պահանջում, մարդ իր պատիժը կրելուց հետո պետք է բաց թողնենք։ Արցախի նախագահի մամուլի խոսնակ Դավիթ Բաբայանի փոխանցմամբ Հուսեին Զադեն չի վերադառնալու Ադրբեջան, ի սկզբանե ցանկություն չի ունեցել։ Այնտեղ նա սպառնում է մահապատիժ, չգիտեմ, տանջանքներ, սովորաբար այսպիսի պրակտիկան ընդունված է, որ նման մարդիկ, նման կատեգորիայի մարդիկ գնում են երրորդ երկիր։ Բաբայանի փոխանցմամբ նման նախադեպեր էլի են եղել, իսկ ահա հակառակորդի մոտ այդպիսի մոտեցում չի նկատվում։ Հակառակորդը ցանկանում է գերեվարված խաղաղ բնակիչներին փոխանակել Արցախում բանտարկված ադրբեջանցի ահաբեկիչների հետ։ Մենք անընդհատ հետաքրքրվում ենք, փորձում ենք մեր հայրենակիցներին դուրս հանել այնտեղից։ Ապարջուն, որևէ բան այստեղ հնարավոր չի անել։ Դավիթ Բաբայանի համար հասկանալի է Հուսեին Զադեի ազատ արձակման հետևանքով հանրության որոշ շերտերում առաջացած դժգոհությունը։ Նա կոչ է անում երևույթը դիտարկել քրիստոնեական և քաղաքակրթության սկզբունքների տրամաբանությամբ։ Հակոբ Գևորգյան, Էպիկենտրոն։